հակառակ դեպքում ամեն ինչ տանուր կտանք։ Դե իհարկե, պապ, մենք կնստենք, կմտածենք, ամեն ինչ մանրամասն կպլանավորենք, ու կտեսնես, որ մեզ կհաջողվի, չէ՞, որ մենք միասին ուժեղ ենք։ Տիգրան, բարև Տիգրան։ Բարո ձեզ, Գերգալիսյան, ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ, ես էլ զանգել եմ իմանամ, դու ինչպես ես, ոնց ես քեզ զգում, ինչով ես զբաղված։ Լավ եմ, շնորհակալություն, Արմինեի հետ եմ։ Ինչելաց, Արմինեն էլ բարև։ Աստված, ինչ ենց էտ կատարվում, ես խելակարվում, թե, չէ, չէ, ես չեմ կարող, բայց էտ դեպքում ինչ եմ ավացկում, երբ իմ անում եմ, որ Տիգրանն Արմինեի հետ է, այն հոսմունքը, երբ ապրում եմ Տիգրանին տեսնելիս և վերջապես նրան տեսնելու ու նրա հետ խոսելու իմ ցանկությունը։ Երևի անջատ է։ Չէ, անջատ է։ Տարօրինակ կերվեց։ Սենց ոնց չէ։ Այսինքն։ Այսինքն հետը խոսում էի անջատ է։ Երևի հուզված է, կամ էլ ինչ-որ խնդիրներ ունի, չգիտեմ, տեսնես ինչ ա եղել։ Գիտես, ես Գալստյանին շատ եմ սիրում, ինքը շատ լավն է, ու քո համար շատ անհանգստանում Տիգրան։ Հա, շատ լավն է, դրա համար էլ դպրոցի բոլոր երեխաները սիրում են իրեն։ Աստված իմ, ես իսկապես խելագարվում եմ, ես պիտի ինչ-որ մեկի հետ խոսեմ, բայց ով կարող ինձ օգնել։ Հա, Անժելան, հա, կզանգեմ նրան ու կխնդրեմ հանդիպել, ես նրան ամեն ինչ կպատմեմ, բայց ինչ ասեմ, ոնց բացատրեմ, թե ինչ ա կատարվում ինձ հետ, արդյոք նա ինձ ճիշտ կհասկանա ու չի մեղադրի, ու մեղադրի, չէ, ես կգժվեմ, բայց ես ավելի շուտ կգժվեմ ես մենակությունից, չէ, ես պետք ա զանգեմ, պետք ա կիսվեմ ու թեթևանամ։ Անժ, Անժ, մենք պիտի հանդիպենք ու խոսենք։ Խնդրում եմ հանգստացինել ու նորմալ բացատրի, ես ոչինչ չեմ հասկանում։ Անժ, արի հանդիպենք, ես ամեն ինչ կպատմեմ, լավ, ես քո օգնության կարիքն ունեմ։ Լավ, ես հիմա ձեր տուն կգամ։ Լավ, շնորհակալ եմ։ Կես ժամից կլինեմ։ Ես պաչիկ չկա, հա? Սուս, հազիվ եմ տնից պախել։ Ես աշկիս տնեցիք էլի դանակները սրենգել էին հետևից, չէ?
Տանակներ, տանակները փառքը։ Աչքիս էս մաման, պապան սաղ պատմելա։ Պապան ամբողջ օր ինձ է հետևում, ոնց որ Տոմի Ջերին ըլնենք։ Որը բայց շատ լավ է հետևում պապակ։ Մի օր չկարողացավ մեզ բռնել։ Կյանքս պապայիդ նման աշխատող ունենայի։ Մի ժամ չէի պահի։ Դե լավ էլի։ Լավ մի նեղի կյանքս կատա կնար։ Մի հատ չես հարցնում։ Բալավ, այս աղջիկը որտեղից եկավ։ Հարցնում եմ, որտեղից եկավ։ Պատուհանից։ Պատուհանից։ Չմեռա երկրորդ հարկից էլի չա։ Բա որ մեռնեի, ընգնեի, հետս մի բան ըլներ, ինչ պիտի անեի։ Այ գիժո Աստվա շանի, բերանդ խերով բացի։ Բա տեսնում ես քո համար ինչ էր եմ անում, տեսնում ես։ Լսի լավ, ձերոնք ինչ գիտեն իմ քո մասին, ուր ես։ Գիտեն քնած ես։ Գիտեն քնած ես ու երազից սմբատին ես տեսնում։ Էլ ինչ ես տեսնում կյանքես։ Ի՞նչ ասի։ Շս ասի։ Տենց։ Վարսա, որ իմանամ ուր տանեմ քեզ։ Լավ, կմտածեմ։ Մտածում եմ, եպե մտածում եմ։ Չի գիտես չէ, որ իստենալու թվոտ ես խայնում։ Միա, մտլրջացի, հանա։ Լավ, ստեից սկսեմ, ոնց այնք թակավոր աղբեր։ Լավ եմ աղբերս, դու ասա, ասատս բերել ես։ Չէ, լավ, այ աղբեր, առավ, իսկ առ աղբորը թե նարավորությունների վրեն կասկացում ես։ Չէ, այ աղբեր, առավ, որ կասկացեի, քեզ չէի հանձնարարի։ Դե, շնորհակալություն այդ պատվի համար։ Խնդրեմ, խնդրեմ։ Հա, ինչ-որ թերթերից էի չէ խոսում, բերել ես։ Բենա։ Նպավոր դու սրանքն այս, սրանք։ Որս նկարները հասկացանք, բա թերթերը խեզ բերի, այ աղբեր, ինչ պտի անում ես խոսում թերթերը։ Ու այդ թերթերի գլխավոր հերոսը Եղան Գրիգորյանն է, ճանաչա՞ր։ Ու այդ բոմժը, որդ ֆանատն է, շատ մեծ ֆանատն ապեր։ Ու ջայլ ժամանակ, հերը այդ բոմժի խոսացրել է, անգեր ճան։ Այս բոմժն է մինչև հիմա իրան հպարտ ապահում ապեր։ Դու ես կան մանացանցն է շատ։ Կարաս դրջանա, Սարա։ Մի վարյան։ Ու ապեր, այս բոմժը ամեն զիգիլ մաքրելուց, որդ նկարները ցույց է տալի կողքիններին։ Բա, ինչ ջրի գյադա ես դու բաբշե։ Ես քո տեղն ունեի, նատուրի թե հետը թեմա չանեի, նատուրի բանում ասում ապեր։ Ճիշտ ես ասում, ճիշտ ես ասում։ Բայց դե, ձի մի հարց եմ տանջում, ես կինը խիա հետաքրքրվում հորովս։ Հերս ինչ կապ ունես կնգա հետ։ Ես սիրը կպարզեմ, կպարզեմ։ Դու մինչև էդի պարզես։ Ես էլ եմ ուզում մի բան պարզեմ, ահա գիտես։ Թե հետ բոմժ ինչ կապ ունի ընդհանրապես ձեր հետ։ Արա հիմա էդի կարևոր չի, կարևորն էն ա, թե ինչ կա ստեղ, ինչ մութ բան կա։ Ես էսի պիտի ճշտեմ, ճշտեմ կիմանամ։ Բայց հետաքրքիր է, գիտես ինչում, հա, որ ինչ կապ ունի այդ կինը մեր ընտանիքի հետ, արա հատկապես հորս է, չեմ կարող հասկանամ, չգիտեմ, արդյոք չգիտեմ, ֆելքս գցել եմ ախպերս, չգիտեմ, ցավտով։ Բայց դու ես իրա հետևից ինքը, ոչ թե ինքը քո։ Արա ես չգիտեմ ով ընկնի տեղ, այ ախպեր, վերջի վերջո արա հերս արա։ Բայց դե չգիտեմ, արա չգիտեմ։ Արա հա, լավ հիշեցի, արդյոք քեզ բանն եմ տանում։ Սիվեկալ էլի ախպերս, կամո պետք է նիր, վեկալ։ Լավ չես հարատում։ Կարող են ջոգել ես ես փողի համար եմ ընկեր, հա։ Կամ փողի համար եմ ես կան նարել։ Չէ, չէ, ախպերս, ճիշտ ես ասում, ուղղակի խելք սկցել եմ, ես չգիտեմ ինչ եմ անում, ցավոտա։ Գևոր, ոնց մի հատ հարց այ, մինչև հիմա հետաքրքրել, բայց հաճամ ասեց ձգձգվել, բայց հիմա պետք է ասեմ։ Հարուստները ինչով են հաճույք ստանում։ Իրանք ինչ-որ մի բանով հաճույք են ստանում։ Բա դու բոմժով ես արա հաճույք ստանում, հա, բոմժով։
Արդեն չեմ հասկանում ինչ ես խոսում, բայց ես քեզ կարամ իմ բան ասեմ, կարամ էդ լավ խորհուրդ տամ քեզ արդեն, ապա ինչ խոսալուց առաջ մտածի նոր խոսա, հա, եթե կարաս։ Լավ, արա կատակեյանը միշտ մի քթիվ թոքել է։ Ինչ է, ինչ վերաբերվում այս թերթերին ախպերս, ես կպարզեմ, ստե կարնեները լիցի պետք, սնգսավ պետք են, լիցի պարզեն դու, ես նաց մեջ ինչ թերթ բան կարնեն։